Բարձր դատարան, դատավարության հարգելի մասնակիցներ։ Անցած 5 օրերի դատաքննությունը աննախադեպ էր։ Ոչ միայն դիմող ուժերի քանակով, այլև ներկայացված ապացույցների, փաստերի ծավալի առումով։ Մի կողմից 7 ուժեր ներկայացնում էին բարձր դատարանին հիմնավոր, իսկ երբեմն չհերքվող փաստեր ընտրախախտումների վերաբերյալ, մյուս կողմից պետական իշխանության մարմինները կասկածի տակ էին դնում յուրաքանչյուր ներկայացված փաստ։ Ինչպես ի սկզբանե նշել էի բացատրությանս մեջ, պատասխանողն ասելու է. ապացուցեք, թե քանի ձայն է փոխվել, ապացուցեք, թե քանի ընտրող է փոխել իր ընտրությունը, ապացուցեք, որ առանց այդ խախտումների արդյունքը այլ կլիներ։ Այդպես էլ եղավ։ Իսկ ո՞րն է այս գործով ապացուցման առարկան կամ գործի մեխը։ Այն, որ անկախ քանակից ներկայացրած փաստերը ողջամիտ կասկածից վեր ձևավորում են այն համոզմունքը, որ ընտրությունները չեն եղել ազատ և հավասար, կամ որ նույնն է, ընտրողների ազատ կամքի վրա եղել է ապօրինի ազդեցություն։ Որո՞նք էին այդ փաստերը։ Դեռ հունիսի 14-ին նիստում Կենտրոնական ընտրական հանձնաժողովին էինք ներկայացրել կուսակցություններից մեկի հիմնադրամի հայտարարագրում տեղ գտած ոչ ճիշտ տեղեկությունների մասին տվյալներ և ապացույցներ։ Այդ նույն հարցը բարձրացրել ենք նաև այստեղ, այս դատարանի առաջ։ Թեստը պարզ է։ Պետք է ստուգել, թե արդյոք կգերազանցեր Քաղաքացիական պայմանագրի նախընտրական հիմնադրամի օրենքով սահմանված չափը, եթե անհատույց գույքերը ձեռք բերվեին վարձակալությամբ։ Պատասխանը մեզ համար հստակ է. իհարկե կգերազանցեր։ Քանի որ 20 հազար ՀՀ դրամով նախընտրական քարոզարշավի ժամանակ հնարավոր չէ գույք վարձակալել Պռոշյան համայնքում։ Ոչ էլ 50 հազար դրամով Երևանի Մամիկոնյանց փողոցում, այն էլ 1,5 ամիս ժամկետով։ Բոլոր պայմանագրերը կնքված են 1,5 ամիս ժամկետով։ Մենք չենք ասում, թե անհատույց գույք չի կարող օգտագործվել։ Մենք ասում ենք, եթե այդպես է, ապա պետք է արտացոլվի վարձակալությանը համարժեք շուկայական արժեքը, ինչպես որ պահանջում է Ընտրական օրենսգիրքը։ Իսկ այդ արժեքը, ինչպես հենց Քաղաքացիական պայմանագրի հայտարարագրի վարձակալած գույքերի մասին տվյալներ բաժնում է արտացոլված, անգամներ ավելի բարձր է անհատույց օգտագործման համար տրամադրված գույքի արժեքից։ Անհատույց օգտագործման համար ներկայացված գումարների չափը անգամներ պակաս է նաև այլ ուժերի համանման տվյալների հետ համեմատելիս։ Օրինակ, Բարգավաճ Հայաստան կուսակցությունը ևս ունի անհատույց օգտագործման վերցված գույք, բայց արժեքները, որոնք նշված են, անհամեմատ են Քաղաքացիական պայմանագրի ներկայացրած թվերին, ընդ որում խոսքը վերաբերում է նույն վարչական տարածքներին և նույն համայնքներին։ Մենք չենք ասում, որ կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի աուդիտորների ստանդարտը սխալ է կամ ընդհանրապես կիրառման ոչ ենթակա։ Այդ ստանդարտը ուղղակի չի վերաբերում այս գործին և այս դեպքին, քանի որ Ընտրական օրենսգրքի պահանջն է նշել ստացված գույքի կամ ծառայության, այս դեպքում անհատույց հանձնված գույքի պարագայում անհատույց, ուրեմն գույքը անհատույց հանձնելու պայմանագրի շուկայական արժեքը։ Հետևաբար պետք է նշվեր մեկ շատ պարզ տվյալ, ինչ կարժենար անհատույց տրամադրված գույքը, եթե այն վարձակալվեր։ Եվ եթե նշվեր վարձակալության շուկայական արժեքը, կավելանար այդ դեպքում նախընտրական հիմնադրամը։ Խոսքը վերաբերում է 130 անշարժ գույքերի։ Իհարկե կավելանար։ Համանման իրավիճակ ունենք նախընտրական քարոզարշավի ժամանակ նույն ուժի կողմից քարոզարշավի ընթացքում ներգրավված անձանց վարձատրության կամ վարձատրության բացակայության դեպքում այդ աշխատանքները շուկայական արժեքով հիմնադրամում արտացոլելու հետ։ Ընտրական օրենսգրքի 27-րդ հոդվածի առաջին մասի համաձայն, ընտրություններին մասնակցող կուսակցությունները նախընտրական քարոզչության նախապատրաստման, կազմակերպման և իրականացման հետ կապված ծախսերը իրականացնում են նախընտրական հիմնադրամի միջոցների հաշվին, բացառությամբ սույն օրենսգրքով նախատեսված դեպքերի։ Չեք գտնի մեկ դրույթ, որտեղ օրենսգիրքը բացառում է աշխատակիցների, քարոզիչների կամ բուկլետ բաժանողների վարձատրության կամ դրան հավասարեցված շուկայական արժեքի արտացոլումը հիմնադրամում։ Եթե պայմանական ընդունենք, որ դրանք չպետք է ներառվեին, ինչը այդպես չէ, հիմնադրամի ծախսերի բաժնում, ապա ինչու էր Կենտրոնական ընտրական հանձնաժողովը միացության թևերից պահանջում ներկայացնել բոլոր աշխատակիցների շուրջ 260, մոտ 260 աշխատանքային կամ ծառայությունների մատուցման պայմանագրերը եւ դրանք ներառել նախընտրական հիմնադրամում։ Հիմա ունենք հետեւյալ իրավիճակը։ Ըստ այստեղ ներկայացված փաստերի, քաղաքացիական պայմանագրի 588 գրասենյակներում առնվազն մեկ աշխատակից կարող էր լինել։ Այդ գրասենյակները օգտագործվում էին նախընտրական քարոզարշավի ժամանակ եւ չնչին է հավանականությունը, որ դրանցից ոչ մեկ չի համակարգվել ինչ-որ անձի կամ անձանց կողմից, կամ որ ամբողջ քարոզարշավի ընթացքում այդ գրասենյակները կողպված են եղել։ Եթե միջին կամ միջինից ցածր չափով հաշվարկենք գրասենյակը համակարգողի վարձատրությունը, բոլոր հարկերը, պահումները, սոցիալական վճարները եւ այլն ներառյալ 100 հազար դրամի չափով, ապա կունենանք չհայտարարագրված 58 միլիոն 800 հազար դրամ։ Կգերազանցեր քաղաքացիական պայմանագրի նախընտրական հիմնադրամը ՀՀ ընտրական օրենսգրքով նախատեսված շեմը, եթե ներառվեին աշխատակիցների վարձատրության կամ դրանց շուկայական արժեքի վերաբերյալ տվյալները։ Իհարկե կգերազանցեր։ Ես չեմ խոսում մյուս գործընկերների կամ մյուս դիմումատուների կողմից բարձրացված այն փաստարկների մասին, որոնք վերաբերում են դրոն շոուների արժեքների սխալ կամ թերի ներկայացված լինելուն եւ նույն կերպ ազդում են հիմնադրամի օրենքով սահմանված շեմի ավելացման վրա։ Ինչու ենք այսքան կարևորում վերը նշված փաստերը, բարձր դատարան։ Ժողովուրդը, սահմանելով հավասարությունը եւ ազատությունը որպես ընտրությունների սկզբունք, հստակ է եղել իր ցանկության մեջ։ Քաղաքական ուժերը պետք է ունենան հավասար հնարավորություններ եւ մրցեն հավասար պայմաններում։ Հավասարության սկզբունքի բովանդակության մաս է կազմում հավասար պայմաններում նախընտրական քարոզարշավի իրականացումը։ Իսկ այդ պայմաններից մեկն էլ հիմնադրամի սահմանաչափն է, որը տվյալ դեպքում գերազանցվել է սույն գործով երրորդ անձի կողմից, եւ Կենտրոնական ընտրական հանձնաժողովը չի արձանագրել կամ բավարար կարողություն չի ունեցել պարզելու եւ հակազդելու այդ խախտմանը։ Ինչ տեղի կունենար, եթե քաղաքացիական պայմանագրի նախընտրական հիմնադրամում արտացոլվեին չհայտարարագրված կամ պակաս հայտարարագրված գումարները։ Ըստ ընտրական օրենսգրքի 27-րդ հոդվածի 3-ից 5-րդ կետերի կիրառման հերթականության, Կենտրոնական ընտրական հանձնաժողովի դիմումի հիման վրա դատարանը ուժը կորցրած էր ճանաչելու սույն գործով երրորդ անձի ընտրական ցուցակի գրանցումը, եւ սա իմպերատիվ պահանջ է։ Հավասարության սկզբունքի խախտման մեկ օրինակ եւս, ամենապարզ դրսևորմամբ։ Դուք բոլորդ այս դահլիճում ներկա գտնվողները, կարծում եմ, տեսել եք նարնջագույն սրտիկներով կապույտ մեքենաները։ Դրանք 1-2 օր նույնիսկ կանգնած էին Սահմանադրական դատարանի շենքի դիմաց։ Դրանք բոլորը, անխտիր բոլորը, կահավորված են Հայաստանի Հանրապետության կառավարության 2005 թվականի 2137N որոշմամբ սահմանված կարգի խախտմամբ։ Այդ կարգի խախտումը առաջ է բերում վարչական պատասխանատվություն վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենսգրքի 124.2 հոդվածի հիման վրա, իր բոլոր հետևանքներով, այսինքն վարչական տուգանքի նշանակում եւ իրավախախտման վերացում, այլ կերպ ասած, այդ տեսքով մեքենաները այլևս չպետք է շահագործվեին քարոզարշավի ընթացքում։ Ամբողջ քարոզարշավի ընթացքում դրանք շրջել են Երևանում եւ տարբեր համայնքներում, իսկ առանձին դեպքերում նույնիսկ պարեկների ուղեկցությամբ։ Մեր մայիսի 13-ի հարցմանը, թե տուգանվել են արդյոք այդ մեքենաները կամ դրանց վարորդները կամ այն շահագործող ընկերությունը, ոստիկանությունը, ուշադրություն, մայիսի 13-ին դիմել ենք, հունիսի 5-ին, նախընտրական քարոզարշավի նախավերջին օրը միայն, պատասխանել է, որ դա անձնական տվյալ է եւ չի կարող նման տեղեկություն տրամադրել։ Ինչ վերաբերում է կառավարության որոշման խախտման հիմքով վարույթ հարուցելուն, ապա ոստիկանությունը կձեռնարկի միջոցներ իր լիազորությունների սահմաններում։ Արդեն քարոզարշավը ավարտվել էր։ Ի հակադրումն սրա մեր ուժի կողմից օգտագործվող տրանսպորտային միջոցների վարողների նկատմամբ կիրառվել են վարչական պատասխանատվություն քարոզարշավի ժամանակ, իբրև թե իմ կողմից քիչ առաջ հիշատակված կառավարության որոշման կանոնների խախտման պաստառապատում իրականացնելու եւ այդպես տրանսպորտային միջոցները վարելու համար։ Այդ որոշումները մենք ստիպված ենք եղել բողոքարկել եւ վարույթները կարճվել են, այսինքն տուգանքները, վարչական պատասխանատվության ենթարկելու որոշումները եղել են ակնհայտ անհիմն։